Ողջույն, այսօր կրկին խոսելու ենք Մաչանենց արվեստի միջազգային 6-րդ սիմպոզիումի մասին։ Այսօրվա իմ հյուրն է բանաստեղծուհի Սոնա Վանը։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչպես կարող է լինել մի մարդը, որ գտնվում է հայրենիքում, սիրված, սպասված վիճակում։ Սոնա, դուք ասացիք գտնվում եք հայրենիքում եւ ես տեղյակ եմ, որ դուք եկել եք 3 կարևոր առաքելություն անելու։ Այո։ Մի փոքր սկսենք դրա մասին խոսել, հա։ Այո, ամուսնուս մահվանից հետո բժիշկ Նուբար Ջանոյանի իր կտակի մի մասն էր, որ իր աճյունամոխրի մի մասը հանձնվի օվկիանոսին, Լոս Անջելեսում, որտեղ ես բնակվում եմ, իսկ մնացած մասը հանձնվի Բյուրականում մեր տարածքին, որտեղ մենք 10,000 ծառ ենք տնկել։ Եվ արդեն 1 տարի է կովիդի պատճառով հետաձգվեց իմ գալը եւ ահա այստեղ եմ 1 տարի անց կատարելու ամուսնուս ցանկությունը, ցանկության երկրորդ մասը, որը կատարվեց Բյուրականում իր ցանկացած ձևով իմ կարծիքով։ Մյուս առաքելությունը այն էր, որ հրավիրված էի Խորվաթիա մասնակցելու պոեզիայի միջազգային մրցանակի, որտեղ մասնակցեցի 1 շաբաթ տևող այդ հրաշալի իրադարձությանը, որտեղ հրավիրված էին 14 երկրներից տարբեր գրողներ, փիլիսոփաներ, բանաստեղծներ եւ այլն։ Եվ սիրով կարող եմ կիսել իմ հայրենի ժողովրդի եւ իմ ընթերցողի հետ, որ վերադարձել եմ, նախ ասեմ, որ ես հատուկ հյուր էի այնտեղ, ընդհանրապես ֆեստիվալների ժամանակ մեկը ընտրվում է որպես հատուկ հյուր եւ ես պատիվ ունեմ ասելու, որ ես էի այս տարի պատվավոր հյուրը եւ 3 միջազգային մրցանակներով եմ վերադարձել, որոնք անսպասելի էին իսկապես ինձ համար։ Մի փոքր մանրամասնենք, թե ինչ մրցանակներ, հա։ Մրցանակներից մեկը միջազգային մրցանակ էր, որը տրվեց ինձ Լեհական ակադեմիայի կողմից, դա կոչվում է Ֆենիքս, իմպրեսիոնիզմը բանաստեղծության մեջ, այդ կարգավիճակի համար։ Մյուսը կոչվում է Դոնատ, որը իրենց ազգային մրցանակն է, նաև մասնակցում է Խորվաթիայի գրողների միությունը եւ մինիստրությունը, մշակույթի նախարարությունը։ Իսկ մյուսը Պիտեր Կանավելիչ կոչվող, իրենց 17-րդ դարի ամենահայտնի բանաստեղծներից մեկն է, նրա անունով կա մրցանակ պոեզիայի, որը նույնպես ինձ տրվեց։ Այնպես որ վերադարձել եմ 3 շատ ինձ համար շատ թանկ եւ կարծում եմ նաեւ իմ ժողովրդի համար շատ թանկ Ես ուզում եմ շնորհավորել ձեզ եւ մեր հայ ժողովրդին, ի վերջո դա նաեւ նրանց հաղթանակն է, չէ՞։ Որտեղ հնչեց հայերենը, իդեպ ասեմ, որ ես ամենուրեք, երբ որ հանդես եմ գալիս միջազգային այսպիսի ֆեստիվալների ժամանակ, ոչ թե անգլերենով եմ ընթերցում եւ տվյալ երկրի լեզվով ուրիշն է ընթերցում իմ համար, այլ ես մշտապես հայերենով եմ ընթերցում, որպեսզի նրանք ծանոթանան մեր ոսկեղենիկ հայերենի հնչեղությանը եւ հասկանան, թե ինչ է, որովհետեւ ցանկանում են անverջ դնել ինչ-որ խմբի մեջ, լեզվական խմբի մեջ եւ ես ասում եմ մի դրեք, թեկուզ մենք մտնում ենք ինչ-որ խմբի մեջ, բայց մենք բոլորովին տարբեր եւ շատ հին մշակույթ ենք եւ մեր լեզուն այնքան շերտեր ունի, որ հնարավոր չի որևէ լեզվի մեջ լեզվախմբի մեջ տեղավորել։ Եվ ուզում եմ, որ լսեն այդ հնչեղությունը եւ հաճախ իմ ընթերցելուց հետո հայերենով մոտենում եւ ինձ հաճույքով են ասելով, որ հետաքրքիր լեզու է, ինչ երանգներ ունեն ձեր տառերը, մետաղաձայն տառերը։ Եվ սիրում եմ, երբ որ հայերեն լեզվին հաճույքով խոսում են հատկապես նրանք, ովքեր առաջին անգամ են լսում։ Սոնա, միգուցե ընթերցեք, նոր շարունակենք, հասնենք 3-րդ առաքելությանը, հա, մի փոքր։ Ընթերցեմ մի բան, հա, քանի որ բանաստեղծ եմ, պարտավոր եմ ինչ-որ բան ընթերցել։ Ես նկատեցի, որ ձեր էջանիշը, Սոնա։ Իմ էջանիշը սա է։ Կանդրադառնանք, հա։ Այո, կանդրադառնանք։ Ընթերցեք, որից Սա բացվեց, այստեղ էի դրել։ Օ, ինչ հետաքրքիր է։ Պոեզիան է մաքրում երկինքը, վերնագիրը բանաստեղծության, մտորումներ մղձավանջների թանգարան այցելելուց հետո
Նյու Յորքում կա մղձավանջների թանգարան, որը պատերազմից հետո, հայրենական պատերազմից հետո զոհված ազատամարտիկներին, այդ պատերազմում զոհված ազատամարտիկներին խոցված նկարներն են դրված եւ մասունքներ են դրված, որպեսզի հետո կարողանան հնարել այնպիսի զենք, որը ավելի շատ խոցի։ Պատկերացնում եք, ես դուրս եկա ուղղակի ոնց որ մղձավանջների թանգարանից, ինչպես նշել եմ այստեղ։ Եվ իմ մտորումները, որովհետև Վուիտմանը այդպիսի խոսք ունի, որ պատերազմը մաքրում է մթնոլորտը, բայց Վուիտմանը երբ էր, այն ժամանակ գուցե կարելի էր այդպես մտածել, բայց այսօր ես համարում եմ, որ պատերազմը քաղաքակիրթ աշխարհի ամենամեծ ամոթն է, եւ ամեն բան պիտի արվի, որպեսզի պատերազմ բառը մարդկային հիշողության մեջ մի կերպ մարդը մտաբերի եւ ամաչի իր անցյալի համար, սա իմ կյանքի նպատակն է։ Ուրեմն ով ոչ սիրելի Վուիտման, պատերազմը չի մաքրում, պարզվում է, մոլորակի երկինքը ինչպես կայծակ, համոզվելու համար հարցրու կոնգրեսի նկուղում ապրող զինվորների ծակոտկեն ուրվականին, ով իր սեփական դիակը նվիրել է թանգարանին որպես նմուշ, որպեսզի գտնվի փամփուշտն այն, որ փշրում է ոսկրը ավելի լավ։ Նայիր երկնքին ու տես, խանձվող գառնուկներ չեն դրանք, ամպեր են, հայր, նետիր գրիչդ ուրեմն, հարվածիր թմբուկին բարկությունից, ոյ դարա տող դուր, գրիր սեփական մեզովդ հանճարեղ միևնույն կոնգրեսի պատի վրա, պատերազմը չի մաքրում երկինքը կայծակի պես, դասալիք դու ես իմ հերոսը նոր, իմ վերջին հույսը, Քեզ բրավո, փախիր մարտադաշտից, այլևս վերջ, կրակիր սեփական ականջիդ մեջ, ատիր պատերազմը մահվանից շատ, փսխիր արյան հոտից ու վարոդի, մերժիր համազգեստը մարդասպանի, փայլուն կոճակներով աղջնակ չես դու, մի վերածիր մաղի մարմինը քո, մի նվիրիր թանգարանին որպես նմուշ, մի շարժիր ոտքերդ համաչափ մահվան գարշապարում խմբակային, գլուխդ լրիվ շրջելով ուրիշի հրամանով մեկ աջ, մեկ ձախ, հայհոյիր պատերազմը, ասա fuck you, իսկ ես քեզ կսպասեմ այն բալենու տակ։ Իդեպ սա վերաբերվում է աշխարհում կատարվող պատերազմներին, սա չի վերաբերվում մեր հայրենիքում գնացած պատերազմներից եւ ոչ մեկին, հատկապես վերջին պատերազմին, ընդհանրապես մեծ պատերազմները պարտադրվում են եւ մենք ուրիշ շարժվելու ձև չունենք, քան դուրս գալ պատերազմի դաշտ եւ մեր զավակները ուրիշ այլ ընտրանք չունեն, քան իրենց մարմինը, իրենց կյանքը նվիրելու պատերազմին։ Սա վերաբերվում է աշխարհում տիրող մեծ տիրությունների առաջացրած պատերազմներին այսօր, որովհետև պատերազմը մեծ բիզնես է այսօր եւ ոչ մի պետություն չի ցանկանում հրաժարվել դրանից, որովհետև դա այն պղտոր ջուրն է, որի մեջ նրանք որսում են իրենց միլիոններն ու իրենց ոսկիները։ Իսկ մեր զավակները գնում եւ մահանում են այդ պատերազմներում։ Սրա մասին է խոսքը, որ մեզանից յուրաքանչյուրը, հատկապես ես հայ կանանց եմ ուղղում իմ խոսքը, որտեղ ես գտնում եմ, որ միայն կանանց հավատարմության միջոցով աշխարհում հնարավոր է աշխարհի վրա կանգնեցնել պատերազմները, որովհետև կինը ծնում է այն զավակներին, որ պատերազմի մսախածը աղում է իր մեջ։ Հետևաբար ես կարծում եմ, եթե ողջ աշխարհի կանայք համախմբվեն եւ ասեն, որ մեր մարդկային իրավունքն է թաղվել մեր զավակի ձեռքով, դա աստվածային իրավունք է եւ որը խախտվում է անverջ, որովհետեւ մեր աշխարհի տերերը այսօր այնքան են ագահացել, որ այլևս չափի զգացողություն չունեն եւ ամբողջ բյուջեի մեծ մասը սպառվում է զենք արտադրելու համար, որպեսզի սպանեն մեկ ուրիշի որդուն։ Իրենց որդիները երբեք չեն մեռնում պատերազմներում։ Ես առաջին անգամ իդեպ այս ժամանակ տեսա, որ վարչապետի որդին գնաց մարտադաշտ։ Ես չեմ տեսել, որ որևէ վարչապետի կամ թագավորի որդի գնա եւ զոհվի։ Այսինքն թագավորներին եղել է ժամանակին, բայց ինչ վերաբերում է քաղաքակիրթ այսօրվա աշխարհին, ես չգիտեմ մի որևէ պրեզիդենտի որդի, որ գնացել զոհվել է պատերազմում։ Այնպես որ մեկ հատկապես փոքր երկիր, որը կարող է ապրել միայն միջազգային խաղաղապահ ուժերի օգնությամբ,
կարող է պահպանել խաղաղությունը իր երկրում, պիտի ունենանք բավական մեծ թվով կանայք, որոնք կմասնակցեն այդ կառույցների աշխատանքներին, կվերահսկեն այդ կառույցների աշխատանքը, պատասխանատու կպահեն նրանց այդ աշխատանքի համար։ Ինչպես տեսանք, այդ կառույցները չեն աշխատում։ Այս պատերազմը առիթ հանդիսացավ, որ մենք հասկանանք, որ այդ կառույցները չեն աշխատում։ Եվ բացի այդ պրոպագանդել մեր երկիրը, պրոպագանդել մեր խաղաղասիրությունը, որտեղ այսօր աշխարհում մեզ շատերը ճանաչում են որպես ագրեսորներ։ Եվ դա է նաև պատճառներից մեկը, որ մենք քիչ ուշադրության արժանացանք, եթե չհաշվեմ իհարկե Բաքվի նավթը եւ թուրքական քաղաքականությունը։ Այնպես որ մենք պարտավոր ենք սողոսկել այդ բոլոր միջազգային խաղաղապահպան կառույցների մեջ, սկսած ՄԱԿ-ից մինչև մնացած բոլոր կառույցները եւ նրանց պատասխանատու պահել։ Մենք պարտավոր ենք։ Չեմ ուզում շատ ավելի խորանալ, որտեղ սա ինձ համար շատ ցավոտ թեմա է։ Սա բոլորիս համար է շատ ցավոտ սոնա։ Էջանիշից մի փոքր խոսենք, նաև դուք մասնագիտությամբ բժշկուհի եք։ Եմ եւ հոգեբան, այո։ Այ ինչի հենց դիմակով որոշեցիք։ Նախ դիմակ, որովհետեւ մշտապես դիմակ եմ կրում, հիմա ճշտեցի, որ այստեղ բոլորը վակցինացված են եւ դրա համար հանեցի դիմակս։ Ես Հայաստանում նկատեցի, որ շատ անտարբեր վերաբերմունք գոյություն ունի։ Նորից համացանցը, ինչպես պատերազմի օրերին խանգարեց մեզ միավորվել, այնպես էլ նույն համացանցը տարբեր թեորիաներ, տարբեր շահ ունեցող խմբերի կողմից կազմակերպված վիդեոների պատճառով մի տեսակ հավատ չունի վակցինի նկատմամբ, բայց ասեմ, որ ես եկել եմ մի երկրից, որտեղ արտադրվեց առաջին վակցինը, եւ հիվանդացել եմ, եւ որից հետո նաեւ վակցինացվել եմ, եւ ոչ միայն ես, այլ աշխարհի ամենամեծ ուղեղները եւ աշխարհի բոլոր տերերը այսօր վակցինացված են, բայց չգիտես ինչու պարզ մարդը որոշում է, որ դա վտանգավոր է իր համար, դա փոքրից ծիծաղելի է եւ մի փոքր դգիտության հոտ է գալիս այդ ամենից։ Խնդրում եմ, ամեն օր մարդիկ են մահանում, ովքեր կարող էին եւ չմահանալ։ Մենք կարող ենք կյանքեր փրկել այս դիմակով, հարգելով ոչ միայն մեր սեփական կյանքը, եթե մենք նույնիսկ չենք արժևորում մեր սեփական կյանքը, մենք պարտավոր ենք արժևորել մեր կողքի մարդկանց կյանքը, ով հույս է դրել մեր քաղաքացիական պատասխանատվության վրա։ Լինենք պատասխանատու միմյանց համար, պահպանենք միմյանց։ Մենք քիչ ենք, մենք պարտավոր ենք պահպանել միմյանց։ Այո, համաձայն եմ սոնա։ Խոսենք հիմա դուք մասնակցում եք Մաչանենց արվեստի միջազգային 6-րդ սիմպոզիումին, որտեղ դուք հատուկ հյուր եք սոնա։ Հիմա խոսում ենք եւ սիմպոզիումի մասին եւ խոսում ենք Մաչանենց տան մասին։ Սկսում ենք մեկնաբանել, խոսում ենք մթնոլորտից եւ ամեն ինչից ընտեղի։ Մաչանենց տունը ինձ համար իսկապես նոր հայտնաբերված հրաշք կարող եմ ասել եւ կազմակերպությունը, որպես այդպիսին, որպես Մաչանենց տուն, իր առաքելությամբ եւ տնօրենը դրանց Գրիգորը Մաչանենց, որպես հրաշքի մաս, այսինքն մարդ, որը իր փոքրիկ աշխարհն է կառուցել աշխարհից դուրս եւ փորձում է օրինակ ծառայել աշխարհի մնացած մասին։ Ես դեռևս Լոս Անջելեսում էի, երբ նա ինձ ուղարկեց իմ Բերթաքաղաքի քաղաքացիության իրավունքը, որովհետև Բերթաքաղաքը համարվում է, այսօր իմացա, որ պետությունն է, որպես առանձին պետություն է հռչակվել, Վենետիկից հետո ամենափոքր պետությունն է։ Շատ հետաքրքիր է, որ նույնիսկ դրամ ունեն, որ մաչ է կոչվում։ Շատ հետաքրքիր է, գիտեք ինչ, ես սիրում եմ, երբ մարդը այդ գեղեցիկ գժությունը ունի իր մեջ, այդ երազելու, իմ ամուսինը նույնպես այդպիսի մեկն էր։ Եվ չեմ կարող չգնահատել մարդու մեջ այդ մեր ծուռ, այսպես ասած, սասնածռեր լավ իմաստով։ Դե իզուր չէր ասված, որովհետև գենը եկել է մեր մեջ։ Մենք լավ ձևով ասված, այսինքն լավ իմաստով սասնածռեր ենք եւ հարությունը դրանցից մեկն է, որը կառուցել է այդ փոքրիկ աշխարհը, որտեղ տեղի է ունենում մշակութային խաչաձևում, տարբեր երկրներից գալիս են արվեստագետներ։ Հիմա ես այնտեղ հյուր եմ որպես միակ բանաստեղծը մոտ 15 տարբեր երկրներից եկած նկարիչների հետ։ Այսինքն ծառայում եմ ինչ որտեղ որպես մուսա, որպես
պոետական ատմոսֆեր ստեղծող, միջավայր ստեղծող այսպիսի մի խառնուրդ, հետաքրքիր ֆորմատ է ընտրել այս անգամ Գրիգորը եւ ուղղակի չեմ կարող բացատրել այն հոգեկան բավականությունը, որ ես ստանում եմ այնտեղ եւ հրաշալի սպասարկում են եւ ամեն ինչ հիշեցնում է մեր պատմությունը շրջակայքում սկսած ուտելիքից մինչև հանդերձանքը, մինչև մնացած ամեն ինչ, այսինքն իսկապես ստեղծել է մի պետության մեջ, որտեղ կարող է եւ հայը եւ օտարը մտնել եւ զգալ թե ով է հայը, ինչ արմատներ ունի, ինչով է ապրում, ինչով է շնչում, որի համար շատ երջանիկ եմ եւ ցանկանայի կրկին մասնակցել, ես չկարողացա պոեզիայի փառատոնին մասնակցել, ուզում էի խոսել այդ մասին, իդեպ ես դուք կրկին պետք է ինձ հյուր գայիք, եթե լինեի։ Այո, չստացվեց այն ժամանակ, այո, այդպես չստացվեց։ Եվ այս ֆորմատի մեջ ինձ ներառել է Գրիգորը, կարծես հատուկ այս ֆորմատը պատրաստել է ինձ հյուրընկալելու համար, որի համար շատ շնորհակալ եմ։ Եվ երբ հայտնվեցի այնտեղ զգացի, թե ինչպես սրտատրով սպասում էին մարդիկ ինձ, այնքան հաճելի է, երբ քեզ սպասում են, հատկապես այն մարդիկ, որոնք ինչ որտեղ քո հոգու մասն են կազմում, որովհետև այն մարդը, որ ընթերցել է քեզ, արդեն կիսում է քո հոգևոր աշխարհը, անկախ նրանից դուք հանդիպել եք թե ոչ։ Այնպես որ երեք շատ հուզիչ օր ապրեցի։ Իսկ ձեր գրքերը վաճառքի են հիմա գրախանութներում։ Կարծում եմ, որ պիտի լինի, այս այն վերջի գիրքն է։ Հայրս ասում էր վերնագրով եւ կարծում եմ որ պիտի լինի գրախանութներում չգիտեմ ճիշտ ասած ինքը մեծականակ տպագրություն է եղել այո տպագրվել է եւ ինչ էր կոչվում տպագրությունը ետ նայեք ստեղ տպագրությունը որն էր Անտարես տպագրության կողմից շատ իմ կարծիքով շատ գեղեցիկ գիրք է եւ կարծում եմ որ իմ գրքերից երևի դիզայնի տեսակետով ամենագեղեցիկը։ Այդպես որ չգիտեմ ճիշտ ասած կա գրախանութներում թե ոչ, բայց ցանկացողները կարող են նաև դիմել թեկուզ Մաչանենց կենտրոն եւ ես իրեն իր մոտ կթողեմ որոշ տպականակ։ Այո։ Սոնա, իսկ որ Ամերիկայում եք գտնվում, այդ շրջանում ինչպես եք ստեղծագործում եւ երբ գտնվում եք Հայաստանում։ Այդ տարբերություններն եմ ուզում։ Հայաստանում ճիշտ ասած ես ստեղծագործական առումով ուղղակի էսքիզներ եմ անում, որոշ տպավորություններ մեկ-երկու տողով արձանագրում եմ, բայց չեմ կարողանում այնպես լիարժեքորեն ստեղծագործել, որովհետև այնքան շատ բան կա անելու, այնքան մարդկանց եմ կարոտել, այնքան կարիք ունեմ շփումների մարդկային, որ կարծես ցրվում է ուղեղս եւ այդքան չեմ ժամանակ սպառում գրելու վրա, որտեղ իմ մոտ ուղղակի պետք է ցանկանամ չկարողանամ չգրել, այդպիսի իրավիճակ պիտի ստացվի, ես այդ կանոնավոր գրողներից չեմ, ովքեր այսին ժամերին նստում գրում են, պետք է հոգեվիճակս համահունչ լինի իմ իրականությանը, այստեղ ամենամեծ ոգեշնչման աղբյուրը գրելու Ամենամեծ ոգեշնչման աղբյուրը մարդն է ինձ համար, ամենուր եք լինի այստեղ, լինի այնտեղ մարդու ապագան, մարդու պոտենցիալը, վատ լինելու պոտենցիալը եւ լավ լինելու պոտենցիալը եւ ինչ կարելի է անել, որպեսզի մարդը կարողանա հաղթահարել իր վատ ենթագիտակցական իմպուլսները, որը մղում են նրան վատ արարքների, ինչպես կարող է մարդը կառավարել, չէ՞ որ մենք մտածող եւ ընտրող Ես չեք կարծում, որ դա եկել է այնտեղից, որ ձեր առաջին մասնագիտությունը բժշկությունն է։ Չգիտեմ, ես ճիշտն ասած ինձ շատ հաճախ հարցնում են, արդյոք հոգեբանն լինելը օգնում է բանաստեղծ լինելուն, ես կարծում եմ, որ հակառակն է, որ բանաստեղծ լինելն է օգնում հոգեբան լինելուն, որովհետև բանաստեղծը բառից եւ գրից վեր կանգնած ենթագիտակցական շերտի հետ ուղիղ կապի եւ Աստծո հետ ուղիղ կապի մեջ գտնվող մարդն է եւ անverջ ինքը իրեն հայտնաբերող երբ ինձ հարցնում էին ինչն է պատճառը որ գրում եք ասում եմ ուզում եմ ինձ հասկանալ իմ կոմպլեքսները ինչու ես այսպես մտածեցի ինչու այսպես դատեցի ինչու այսպես արեցի այլ ոչ այնպես այսինքն ինքնաարտահայտվում եք թղթին ինքս ինձ փորձում եմ հասկանալ որպես մարդ իսկ երբ դու ինքդ կարողանում ես քեզ հասկանալ դու կարող ես հասկանալ նաեւ մեկ ուրիշին որովհետեւ ինձ համար կարեկցանքը այսինքն մեկ ուրիշի կոշիկի մեջ լինելը
դա պարտադիր պայման է գրիչը վերցնելու համար, այսինքն ես չեմ կարող գրել մի բան, եթե ես վստահորեն չգիտեմ, որ ես զգացել եմ այդ մարդու ցավը, ապրել եմ այդ մարդու ցավը, պարտադիր չի որ ցավը լինի քոնը, որպեսզի դու հասկանաս դրա աստիճանը։ Կարող ես, եթե ունես այդ կարեկցանքը որպես 6-րդ զգայարան, այդ կարեկցանքով կարող ես զգալ մեկ ուրիշի ցավը եւ արտահայտել ուրիշների համար ավելի լավ, քան այն մարդը, որ զգում է ցավը, բայց չունի արտահայտվելու հնարավորությունը։ Իսկ Սոնա, հիմա մտածել եք հիմնական Հայաստան վերադառնալու եւ բնակվելու։ Ես երբեք հիմնական Հայաստանից չեմ հեռացել, որպեսզի մտածեմ հիմնական Հայաստան վերադառնալու մասին։ Ես միշտ 40 տարի է արդեն ապրում եմ Լոս Անջելեսում, բայց երբեք չեմ մտածել, որ ես գնացել եմ Լոս Անջելես լքելով հայրենիքը։ Հայրենիքը միշտ իմ մեջ է եղել, իմ կապը միշտ կենթանի է եղել, ես ամեն տարի եկել եմ հայրենիք, ամիսներ եմ անցկացրել այստեղ եւ այսուհետ մտածում եմ, որ ավելի շատ ժամանակ կարող եմ անցկացնել հայրենիքում եւ անկեղծ ասած երբեք կարոտի զգացողություն էլ չեմ ունեցել, որովհետեւ երբեք բաժանված չեմ զգացել, որպեսզի կարոտեմ։ Եվ կարծում եմ, որ դա ճիշտ է։ Բնականաբար։ Սոնա, դիտենք ռեպորտաժ, որից հետո շարունակենք։ Լավ։ Դիտում ենք ռեպորտաժ։ Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքում արդեն 6-րդ անգամ կազմակերպվում է Մաչանենց արվեստի միջազգային սիմպոզիումը։ Այս տարվա խորագիրը արվեստի փոստատար։ 7 օր աշխարհի 10 երկրներից ժամանած նկարիչները Մաչանենց տան խորհրդավոր պատերի ներքո իրենց հոգու վերապրումը կհանձնեն կտավին։ Այսօր առաջի օրն է Մաչանենց միջազգային նկարչական սիմպոզիումի, որը անցկացվում է արդեն 6-րդ տարին։ Այս տարի մասնակցում են շուրջ 70 մասնակից 10 պետություններից։ Եվ այս տարի հետաքրքիր է նրանով, որ Հայաստանի աշխարհագրությունն ենք ավելի բազմազան դարձրել Արցախից մինչև Սյունիք, Վանաձոր, Գյումրի, տարբեր քաղաքներ, ուզեցինք, որ ընդհանրապես Հայաստանը մի ճանապարհ ունի զարգանալու, զարգացում Երևանից դուրս, սահմաններ, մարզեր։ Սիմպոզիումը այդ ճանապարհով է գնում եւ աշխարհագրությունը այդպիսին է հավասարաչափ ներգրավվածություն Հայաստանի տարբեր մարզերից։ Նախորդ տարի համավարակով պայմանավորված սիմպոզիումը չի իրականացվել։ Մշտական մասնակիցների համար բաց թողումը իսկապես նկատելի էր։ Прибыли мы вчера прилетели. 3 ենք ժամանել։ Սիմպոզիումին մասնակցում ենք սկսած 2015 թվականից, բացման տարվանից։ Մենք մշտական մասնակիցներ ենք։ 1 տարի բաց թողեցինք համավարակի պատճառով եւ հիմա արդեն կարծես հարազատ օջախ ենք եկել։ Մասնակիցները վաղ առավոտից բարձր տրամադրությամբ ստանում են Մաչանենց լոգոտիպով շապիկներ, մոլբերտներ եւ կտավներ։ Ոմանք դեռ պատրաստվում, ոմանք էլ արդեն սկսել են ստեղծագործելը։ Հովիկ Գասպարյանը Շուշի քաղաքից է, պատերազմից հետո դժվար է ստեղծագործել, բայց վստահ է, արվեստը միակ բալասանն է։ Առաջինն է սկսել նկարել, հոգում կուտակված ցավը շտապում է հանձնել կտավին։ Մենք Արցախից ենք, Շուշիից, մեզ համար նման անակնկալները կարելի ասել վերակենդանություն վերահաստատվելու ուժ ստանալու հնարավորություն ստեղծում է Մաչանենց սիմպոզիումը, որովհետև մեր տեսած այդ ամբողջ ինչը շատ դժվարությամբ եք նորից սկսում ստեղծագործել, որովհետև գիտեք, ես միշտ երազում եմ այդ հուզոր պետություններում թեկուզ պատերազմներ ագնում, բայց երբեք չխոչընդոտում արվեստին, որովհետև ամենի իր գործն անեմ, իսկ մենք այնքան քիչ ենք, որ ամենից կպնում է։ Արվեստի ուժը միավորող ու հզոր է, տարբեր լեզուներով խոսող մասնակիցներն այստեղ մեկ ընդհանուր լեզվով են շփվում, արվեստի լեզվով։ Արևիկ Սարդարյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։ Սոնա, ինչով եք լցնում ձեր օրը։ Ոայ, ամեն ջան, այնքան շատ բան կա անելու, ասեմ, որ ես մասնակցեցի նաև Ոսկե ծիրանի բացմանը եւ համազոր երջանկություն ապրեցի, որ հետ պատերազմյան այս տխուր օրերում
դեռևս հնարավոր է այսպիսի հրաշալի բան կազմակերպել մշակութային, նորից բերել տարբեր երկրներից լավագույն ռեժիսորներին, ցուցադրել լավագույն ֆիլմերը, ունեմ ֆիլմերի բազմաթիվ ֆիլմերի հրավերներ, մասնակցեցի բացմանը Հարություն Խաչատրյանի հետ, գիտեմ որ հիմա մեկ ուրիշն է տնօրինում, բայց միևնույն է Հարություն Խաչատրյանի սիրտը այնտեղ է եւ տրոփում Եվ այդ բազմաթիվ հրավերներից չգիտեմ քանիսը պիտի կարողանամ իրագործել, որովհետև Մաչանենց կենտրոնում լինելու պատճառով բաց թողեցի մի որոշ ժամանակ անցած, բայց հույսով եմ, որ կլրացնեմ, կտեսնեմ այդ բոլոր ֆիլմերը եւ նաեւ մաղթում եմ հաջողություն այդ ֆեստիվալին, տասված որ այն մշտապես շարունակվի որովհետև դա մեր երկրի փառք է բերում պարզապես մեր երկիրը տեսանելի է դառնում աշխարհի մշակութային քարտեզի վրա եւ ոչ միայն մշակութային Շնորհակալ եմ շատ Սոնա, ինձ մի քանի բառով մաղթանքներ Մաչանենց տանը եւ Մաչանենց միջազգային արվեստի 6-րդ սիմպոզիումին։ Այո, մաղթում եմ հաջողություն, ես գիտեմ, որ սա 6-րդ սիմպոզիումն է եւ ամեն բան կազմակերպված է ամենաբարձր մակարդակով։ Մենք պոեզիան նրա համար է, որ մարդկային սրտերը կապի իրար եւ Մաչանենց կենտրոնը օգնում է, որ դա կատարվի իսկապես ամենալավագույն պոետիկ մթնոլորտում։ Ցանկանում եմ, որ նման նախաձեռնությունները օրինակելի դառնան նաև ուրիշների համար եւ Հայաստանը լցվի մշակութային ձեռնարկներով, որ փրկվեն մեր հոգիները, որովհետեւ մեր հոգիները մշակույթով են փրկվում միայն, արվեստով, մշակույթով, հավատքով, նաև Տաստված, որ մենք կարողանանք ստեղծել այդ հոգևոր միջավայրը հայրենիքում, որտեղ հայրենիք դա նշանակում է հոգևոր կենտրոն, դա չի նշանակում պարզապես հող։ Հողը առանց հոգևոր պարամետրի դառնում է պարզապես աշխարհագրություն, բիոլոգիա, չի դառնում կյանք, որպեսզի այն կյանք դառնա, արժանի կյանք դառնա, որպեսզի մենք ապրենք առանց ափսոսանքի, հարկավոր է որ մեր հոգիները սնվեն, իսկ սնունդի համար հենց այսպիսի նախաձեռնություններ են պետք։ Այնպես որ նորից եմ շնորհավորում Գրիգորին եւ մաղթում որ նրա խենթուկ երազային ուղեղը շարունակի երազներ արտադրել եւ բեմադրվեն այդ երազները մեր համար։ Դե Սոնա ուրիշ ասելիք ունեք պարոն Գրիգորին եւ Մաչանենց կենտրոնին։ Այո։ Դավիթ։ Բարև ձեզ։ Ես Դավիթն եմ, եկել եմ ասեմ, շուտով դիտելու եք իմ հաղորդումը կենդանիների մասին, ես գնամ ձեզ չխանգարեմ ամեն դեպքում։ Դավիթը միշտ գալիս եւ խանգարում է մեզ եւ մեզ հիշեցնում, որ մեր եթերաժամանակն արդեն մոտենում է իր ավարտին։ Շատ լավ ցտեսություն։ Շնորհակալ ենք շատ։ Այո, շնորհակալ ենք շատ։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ենք շնորհակալ եւ մաղթում ենք ձեզ լավ օր։ Կհանդիպենք։